Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն Ողջույն բոլորիդ բարի երեկո եւ մյուս տեղը բարի առավոտ Աստծո ձայնը հաղորդաշարը այսօր ուղիղ եթերում է մի քանի ժամանակ չենք հանդիպել բայց այսօր որոշեցի որ անպայման պիտի ուրեմն ուղիղ եթեր անենք Կխնդրեմ միացողները ամիջապես տարածեն եւ սկսում ենք այսօրվա ուղիղ մեր հաղորդաշարը, ինչպես որ ձևավորվել է ավանդությունը տերունական աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, Եղիցին կամ քո որպես երկինս եւ երկրի Հսած մեր հանապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց սպարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն ալ բրգյաց մեզ իչարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիդյանս հավիդենից ամեն։ Ահավասիկ սիրելիներ, այսօր վերջապես պիտի հանդիպեինք, որովհետեւ մի որոշ ժամանակ որոշեցի դադարեցնել, որպեսզի հասկանանք թե որ ուղղությամբ է ընթանում այս գործընթացը եւ այսօր էլ որոշեցի անպայման խոսել, քանի որ շատ զարմանալի եւ ոչ մենակ զարմանալի, այլ շատ հիասթափեցուցիչ մի տեսարան է, որը որ բոլորդ երևի ապրեցիք, այն բանն է, որ փաստը դրեցին Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը այդ ամուսնալուծության հետ կապված։ Խնդիրը այն է, որ ոչ թե մենք քիթը մտցնում ենք ճիշտ թող ընկալվի ուրիշի ընտանեկան կամ գործերի մեջ, չգիտեմ, հանձնական խնդիրների մեջ կապլիցի։ Այս խնդիրը չէ։ Խնդիրը այն է, որ այս մարդիկ հրապարակային միշտ ցույց են տվել այն փաստը, որ նրանք շատ ջերմ հարաբերություններ ունեն, իրանք ամենտեղ միասին են ճամփորդել եւ այլն, որտեղ ղեկավարներ կան, որ մի երբեք չենք տեսել, չէ՞ որ կինը հետը գնա որևէ տեղ։ Ես շատ հետևել եմ այս բանին ու շատ հազվադեպ ա եղել, որ ես տեսել եմ այդ բանը, որ լինի։ Այստեղ ամենտեղ գնացել են միասին։ Եվ սրա մասին միշտ խոսվել է, նույնիսկ տունն են ցույց տվել իրենց ընտանիքի անդամներին եւ այլն, իրենց նույնիսկ խոհանոցը, ուտելիքները եւ այլն։ Այս բոլորը, այսինքն ոչ թե այստեղից ճիշտ ըմբռնում լինի, ոչ թե Տեր Սահակը ուզում է ինչ-որ մեկի ընտանեկան կամ անձնական հարցերի մեջ մտնի, նախ իբրև հոգեվորական ես կարող եմ խորհուրդներ տալ, իրավունք ունեմ հորդոր ինչ-որ հնչեցնել կամ ինչ-որ ուղղություն ցույց տալ, բայց նույնիսկ այդ խնդիրը չեմ դրել իմ առաջ, որովհետև գտնում եմ, որ դա ամեն մեկի իր անձնական գործն է, բայց այստեղ երկու հարց կա։ Առաջին ասեցի, չէ, որ այս մարդիկ իրանք են արել, որ մեզ այս բոլոր բաներին ականատես են դարձել, այս բոլորի մեջ նրանք են մեզ դրել այս վիճակի մեջ։ Սա առաջին արձանագրումը։ Երկրորդ այն է, որ բարձրաստիճան պետական պաշտոնյան պետք է օրինական ամուսնություն ունենա եւ պետք է օրինակ ծառայի բոլորին։ Սա էլ երկրորդ արձանագրումն է, որը ոչ մեկ չի կարող հերքել։ Հիմա մենք միշտ մտածել ենք, որ հակառակը այս մարդիկ պիտի գնան եկեղեցով պիտի ամուսնանան, վերջի վերջով պետք է փսակադրվեն։ Բայց հանկարծ մենք լսում ենք այսպես մի նորություն եւ գիտեք ինչն է այստեղ մտահոգիչը։ Մտահոգիչը այն է, որ ընտրության օրերից առաջ է տեղի ունենում։ Ընդամենը գիտեք 3 ամիս է մնացել, սիրելի ժողովուրդ, նախքան այս ընտրությունները 3 ամիս են մնացել եւ իհարկե մեզ համար այս հարցը շատ վախենալու է։ Ես օրինակ շատ վախեցա, ես բարձ ասեմ, ինչից վախեցա։ Հիմա ես բացատրեմ, որպեսզի ուրիշ նորից եմ ասում, տարբեր բաներ չխոսեն։ Մարդիկ սիրում են, հա, ասում են լեզուն ոսկոր չունի, ամեն տեսակի բաներ են խոսում, բայց ես հստակ եմ միշտ խոսում։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ես մի բան կարող եմ այստեղից արձանագրել։ Այս ամուսինները, երկու հոգիները, թեև իրենք ասում են քաղաքացիական ամուսնություն է իրենց, նույնիսկ զաքսավորված չեն եղել, դա նշանակություն չունի։ Աստծո առաջ իրենք ամուսիններ են, ուղակի ապրել են առանց օրհնության։ Այդ ուրիշ բանն է, որ նրանք չեն օրհնվել, եւ դա մեծ մեղք է։ Աստծո առաջ եղել է մեծ մեղք։ Սա պիտի արձանագրենք, բայց հարցը ուրիշ է այստեղ։ Իրանք իրար գաղտնիքներին տիրապետում են, իրանք գիտեն իրենց ամեն ինչը, հա, ինչ որ հանրությանը բան չէ, հասանելի չէ այդ ինֆորմացիան, իրանք գիտեն, որտեվ նույն ընտանիքն է, նույն տունն է, այսպես ասած։ Սա գիտեք շատ նուրբ հարց է, սիրելի ժողովուրդ, բայց ինչի եմ ես անհանգստանում, որովհետև երկրի անվտանգության հարցը այստեղ առաջ է գալիս։ Այս խնդիրը
բերում է առաջ անվտանգության խնդիրը։ Որտեղ այս երկու հոգիները նրանք պետություն են ներկայացրել։ Պետությունը խաղալիք չէ։ Պետական գաղտնիքներ կան, տարբեր տեսակի հարցեր կան, խոսակցություններ կան, որը ակամայից առաջի տիկին որպես Աննա Հակոբյանը ամեն ինչին տեղյակ է։ Եվ այդպես չի, որ ինքը չի հետաքրքրվել կամ ինքը հերոյ է իրեն պահել։ Ինքը ամեն ինչի մեջ մտնում է միշտ։ Այս կրթական բանը որ կար, հա, բոլոր միջոցառումներին եւ այլն, պետական հանդիպումներին, ամեն ինչին նա տեղյակ է։ Եվ այսօր այս հարցը նաեւ առաջանում է այստեղ։ Բացի դրանից ես մի արձանագրում պիտի անեմ։ Տեսեք, այդ մարդիկ ապրել են շատ համեստ, չափից ավելի։ Կարող եմ ասել, որ նրանք ունևոր մարդիկ չեն եղել։ Հայաստանը այդպես մի ճահիճային երկիր է, որ նրանք լրագրողներ են եղել, բայց իրենք ապրել են շատ իրենց կենսամակարդակը շատ տկար է եղել։ Մենք շատ լավ գիտենք, որ սովորական ժողովրդի պես են ապրել, ինչպես են հայերը Հայաստանում ապրում, այդպես են ապրել այս մարդիկ։ Եվ այդ ժամանակ ոչ մի խնդիր չի եղել բաժանման հետ կապված։ Հետո նայենք, որ իշխանություն դարձավ, Փաշինյանը դարձավ երկրի ղեկավար։ Ուրեմն այսքան ժամանակ եղել են ամուսիններ եւ 3 ամիս մնացել է, որ նորից գան ընտրություններ եւ հայտարարություն է տարածում։ Հիմա իմ տեղը ցանկացած մեկը 100 տեսակի գլխի մեջ հարցեր է ունենալու։ 100 տեսակի հարցեր է դա առաջացնելու։ Ցանկացած մեկի մոտ ոչ թե նորից եմ կրկնում, երևի մի քանի անգամ ասել եմ, ելի պիտի 100-րդ անգամ ասեմ, կապլիցի, վաղը չմեղադրեն, չասեն, Տեր հայրը ուզում է խառնվել մեր ընտանեկան անձնական կյանքին, կապլիցի, ոչ։ Ես ուրիշ բան եմ ասում։ Որ բոլոր դժվարությունների Նիկոլ Փաշինյանը բռնված էր, գիտեք, չէ, մարտի 1-ի դեպքերից հետո բանտում էր եւ այլն։ Ուրեմն կինը չի որոշել իրեն թողնի գնա։ Բոլոր արհավիրքների ժամանակ, դժբախտությունների, դժվարությունների, ինչքան ծանր ճանապարհ են անցել, իրանք եղել են միասին եւ նույն իշխանության մեջ եւ դժվար եւ ուրախ օրեն եղել են միասին։ Հիմա այդ 3 ամիսն է մնացել։ Նույնիսկ չի եղել այդ բանը, որ ընտրությունները ավարտվեն, որից հետո այդ հայտարարությունը լինի։ Այս սա մեծ հարցեր են առաջացնում եւ սա մտահոգություն է եւ ասում եմ ազգային անվտանգության, պետական անվտանգության հետ ունեցող հարց է սա։ Այսինքն մենք պիտի հասկանանք պատճառները։ Այստեղ ուզի թե չուզի, երկրի վարչապետը պիտի բարձաբանում մտցնի այդ հարցի մեջ։ Բարձաբանում պիտի մտցնի, որովհետեւ սա կրկնում եմ, սա ոչ թե մեր հետաքրքրության համար է, մենք այդքան հետաքրքրասեր ենք, գիտենք ուզում մեր երկար մտցնել ուրիշի ընտանեկան հարցերի մեջ, ոչ, սա այն հարցն է, որը ես չգիտեմ վաղ ինչ պիտի լինի Հայաստանի հետ։ Մենք տեսնում ենք մի ահավոր տեսարան Հայաստանում այսօր։ Ես ձեզ պարզ եմ ասում, օպերացիա Վարդանիկ, այդ Գյումրի երկուսը, ձեր աչքի առաջը դուք ունեցեք խորհրդարանական այս գալիք ընտրությունների ժամանակ։ Ինչ եղավ այնտեղ։ Դուք հիշում եք, չէ, այնտեղ ընդդիմությունը ոնց էր գործում, սիրելի ժողովուրդ։ Ընդդիմադիր դաշտը գործում էր այնպես, որ իրար միս էին ուտում, այս մարդիկ իրար ատում էին, իրար հայանք էին տալիս, իրար վրա կրակում էին, բայց 1 ժամվա մեջ նրանք բարեկամություն հաստատեցին, հանուն նրան, որ իշխանությունը չանցնի, քաղաքացիական պայմանագիր որ աուդի մեջ մնա, չէ, նրանք համախմբվեցին եւ փաստորեն դրեցին այն գողավազակի նախկիններից, այն տունդ, որը 100 տարի քաղաքապետ է, խուժան մարդ, Վարդանիկին բոլորը գիտեն, Վարդան Ղուկասյան, որը որ գողական մի մարդ է, որը կեղծ հավատացյալ է ձևանում, հետո հորինեց, որ ինքը կոմունիստական կուսակցությանն է հարել, այսինքն ինչ ասես այդ մարդուց լսեցինք, ես իրեն անձամբ եմ ճանաչում, որտեվ 7 վերք Աստվածածին եկեղեցում ձեռնադրվել եմ եւ ծառայություն եմ ունեցել այնտեղ։ Ճանաչում եմ այս մարդուն։ Նիսում երբ որ ծառայեցի Ֆրանսիայի մեջ, մինչև Նիս եկավ ինձ տենալու պատարակին։ Ուզում էր երևի ինչ որ բաներ հասկանա, գնա Գարիգինին փոխանցի եւ այլն։ Այսինքն գիտեմ ինքը ինչ տիպ է, ինչ պտուղ է, բայց տեսեք ռևանշ վերցրեցին, Գյումրին երկրորդ քաղաքն է։ Դե ֆակտո ռևանշ եղավ, չէ՞ այնտեղ։ Հիմա ինչի ենք մենք անհանգստացած այս ամեն ինչից, որտեղ Հայաստանի մեջ ես տեսնում եմ process-ները, ինչպիսին են։ Հայաստանում կա մի կուտոկ, մի խումբ ավազակների, նախկին ստահակների, ովքեր որ եկել են այսօր բոլորը ուզում են իշխանության մասին խոսել, որ նրանք պիտի դառնան իշխանություն։ Իհարկե ես շատ լավ հասկանում եմ, որ կոնկրետ մեկի վրա են, նրանք արդեն ներքուս պայմանավորվել են, թե ում պիտի դնեն։ Սերժիկին, Ռոբիկին, թե Ռոբիկի տուն։ Ես չգիտեմ։ Հասկանում եք, իրանք արդեն գիտեն, ներսում գիտեն իրանք, թե ում են իրանք կոնկրետ դնելու, բայց իրանք ամեն մեկը փախցնելու են ձայներ ժողովրդից, խափելով,
գործելով ամեն մեկը երեք նախագահները, որ աշխատում են այսօր այս հարցի մեջ, ինչն է դրանց միացնողը։ Տեսեք, երեք նախագահներին այսօր մի բանն է միացրել։ Տապալել ներկա իշխանությունը։ Իրանք իրար ատում են։ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան իրանք այսօր հարց չեն, նույնիսկ Ռոբերտը ու Սերժը հարց չեն։ Իհարկե նրանք երկուսն էլ նույն ոնց որ ասած ցանրի կտավներն են, բայց Լևոնի հետ ընդհանրապես նրանք գործ չունեն, ատելով ատում են իրանք իրար։ Բայց այսօր միացել են։ Ինչն է դրանց միացրել, սիրելի ժողովուրդ, ուզում եմ որ ես շատ այսպես հասարակ պարզ լեզվով ուզում եմ խոսել ձեզ հետ, որպեսզի մենք բոլորս էլ պարզ երևույթները կարդանք։ Տեսնանք էս ինչա մեր գլխին գալիս։ Այս մարդիկ ուզում են միասին մեր գլխին բերել փորձանք Հայաստանին։ Միացել են հանուն նրան, որ իշխանությունը նրանք տապալ են ներկայիս իշխանությունը, որ հնարավորություն չունենա նորից վերընտրվել։ Այս է կատարվում։ Եվ դրան միացել է նոր դեմք, հա, մենք գիտենք, Տաշիրի Սամոն, հիմա այդ Նարեկը կլինի Բուլկիա, ինչա։ Բայց փաստացի նրանք բոլորը մի մարդու համար են աշխատում։ Ծառուկյանը, կարող է Ծառուկյանը պիտի երկրի ղեկավար դառնա, ոչ։ Բայց նրանք բոլորը փախցնելու են ձայները, որպեսզի հավաքեն կտոր, տան այն մեկին ումին, որ արդեն տոչկել են, նախորդ գիտեն, որ ինքը պիտի լինի։ Ինքն էլ իրաց ոսկե սարերը խոստացել է, որ դրանք պիտի գող ավազակները, ինչ է իրենց բանը, կարիքները որոնք են, թալանեն, խուժանություն անեն, անպատիժ մնան, ինչ ուզենան Հայաստանում անեն, ինչ որ արել են, դուք լավ եք իմանում, ովքեր որ ապրել են միշտ այնտեղ, չեք դուրս եկել երկրից։ Լավ գիտեք, ինչ են ձեր գլխին սարքել այս մարդիկ։ Էս են ուզում։ Ուզածը սա է, որ իրենք ոնց ուզենան այնտեղ ապրեն, ժողովուրդն էլ իրենց ռամիկը նորից դառնա։ Իրանք անեն այն ինչ որ ուզում են։ Ու վերջ, էս է, ամբողջ պայքարը դրա համար է, ասում եմ, լափամանի պայքար է սա։ Եթե մեկ բառով ասենք, սա լափամանի կռիվ է։ Եվ այդ լափամանի կռիվը, իհարկե, իրենց առաջ դրված են խնդիրները Ռուսաստանից։ Այո, իրենց անձնական խնդիրը լափամանն է, այս բոլոր ուժերին թվարկած։ Բայց իհարկե Ռուսաստանին չի հետաքրում իրենց լափամանը, Ռուսաստանին իր շահն է հետաքրում։ Իրանք պատրաստ են այդ շահերը սպասարկել Ռուսաստանին։ Եվ ինչ կարգավիճակ կթելադրվի, ինչ որ կցանկանա ռուսը, որ դրանք անեն, դրանք անելու են։ Հանուն այդ լափամանի։ Էս է իրականությունը, սա է սիրելի ժողովուրդ։ Ուրեմն որքան էլ մարդիկ նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանից դժգոհ լինեն, նրանք պետք է մի բան հասկանան, չէ՞, որ այս ուրիշ տարբերակ նրանք չունեն։ Հիմա ես մի բան եմ տեսնում, որ առայժմ Կտրիչ Ներսիսյանի հետ կապված հարցերը տորմուզ են տվել։ Այսինքն ոչ մի բան չի կատարում, որևէ բան փոփոխություն չկա մեր հարցի մեջ։ Այսինքն դա նշանակում է, որ որտեղ որ մենք սկսեցինք, հիշում եք, անցած տարի գարնանը, նույն տեղը մնացինք։ Հիմա արդեն գարունն է մոտենում, հա, վաղը, առաջին գարնանորն է։ Հենց մարտի 1-ն է։ Եվ ինչ փոխվեց, ոչ մի բան, Կտրիչը ոնց կար, տենց էլ մնացել է իր աթոռի վրա։ Այս սա, որ մեծ մտահոգություն է պատճառում, որ ընտրություններից առաջ 3 ամիս է մնացել, եւ մենք չտեսանք Կտրիչ Ներսիսյանի հեռացումը գահից, իսկ ինքը չի հեռանա երբեք, ես դա ասել էի միշտ, հիմա կրկնում եմ 1000-րդ անգամ, որ լավ հասկանան, եթե չեն մինչև հիմա լսել իմ խոսքը ու չեն հասկացել, իմ ասածը պիտի նորից լսեն ու պիտի նորից հասկանան։ Պիտի ուղղակի հասկանան ինչ եմ ես ասում։ Ես ասում եմ, Կտրիչ Ներսիսյանը այն անձն է, այն ստահակն է, այն տականքն է, որը երբեք ու երբեք իր ոտով չի գնա։ Ինքնական, ինքը հեռացում չի հեռանա, հրաժարական չի տա։ Չի հեռանալու ինքը Էջմիածնից։ Իրան միայն ուժով պիտի հեռացնի պետությունը, ուրիշ ճանապարհ չկա, ժողովուրդ։ Այս մարդը չի գնալու։ Ուզում է 10 տարի անցի, մի տարի անցավ, համարյա մի տարի։ Այո, որտեվ նորից գարուն ենք մտնում, անցած տարի գարնանը սկսվեց։ Իր դեմ պայքարը սկսվեց գարնանը անցած տարի։ 1 տարի մենք ապրեցինք։ Այն որ ռուսի ասած ավոս պանինի տան, որևէ բան չի փոխվել, սիրելի ժողովուրդ։ Ոնց կար, նենց էլ մնացել է Կտրիչ Ներսիսյանը իր աթոռին նստած։ Եվ սա ոչ թե ցավալի, այո, շատ ցավալի է, շատ նողկալի է, շատ ահավոր մի բան է տեսարան է, բայց սա նաև շատ մեծ վտանգ է Հայաստանի համար։ Սա ուղղակի այն ծրագիրն է, որը ռուսը կոչում է կյանքի։ Ռևանշի, փոփոխության
ծրագիրը Հայաստանում իրականացնելով այդ իշխանապողության, հա, եւ ռևանշ վերցնելու, որպեսզի այդ ուժերը բոլորը գան իշխանության, որպեսզի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ հայտնվի վաղը մյուս օրը Հայաստանը դրանից հետո, այդ ընտրությունից հետո շատ կարճ ժամանակահատվածում կգնաք դեպի Ռուսաստանի Դաշնություն ու կմտնեք այդ կազմի մեջ ու վերջանալու է ամեն բան, եվրոինտեգրումը, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ այդ սաղ բաները, պայմանավորվածություններ եւ այն սաղ օդա գնալու, ոչ մի բան չի լինելու։ Դա ուղղակի չեք պատկերացնում, թե ինչ ահավոր բան է դա։ Իրենք ամեն ինչ անելու են դրա համար։ Եվ ուրեմն մենք չտեսանք, որ Կտրիշ Ներսիսյանը դուրս գա աթոռից իր, այսինքն նրան դուրս շպրտեն, բայց մենք տեսանք Աննա Հակոբյանի ամուսնալուծությունը Փաշինյանի հետ։ Ուրեմն սա մենք տեսանք, սիրելիներ, որ չենք սպասում, բացարձակապես ոչ մեկի մտքով չէր անցնում այս երևույթը։ Մենք սա տեսանք, բայց մենք չտեսանք Կտրիշ Ներսիսյանի հեռացումը։ Հիմա երբ որ ասում եմ ազգային անվտանգության հարց կա, այստեղ շատ լուրջ հարցեր են։ Թե ինչ է անելու Աննա Հակոբյանը այդ ինֆորմացիաներին, որ նա տիրապետում է, որտեղ են այդ ինֆորմացիաները գնալ, ում։ Ես իրավունք ունեմ այդ հարցը тал։ Այսինքն սա անթույլատրելի էր։ Սա պետական պաշտոնյա է, գիտեք, մի հատ ֆիլմ կար Иван Васильевич меняет профессию. Երբ որ ասես, какое у вас дело, что у меня произошло с женой, разводимся мы с ней или не разводимся, это наше личное дело. И Иван Васильевич պատասխան տվեց, ասեց, нет, извините, это дело общественное. Вы своими разводами резко снижаете наши показатели. Այո, սա կոմեդիա է, հա, կատակերգություն է, բայց սա շատ իմիջիալոց տեղին միտք է։ Քանի որ ինքը պետական պաշտոնյա է, այդպես դա խաղալիք չի կարող լինել։ Չի կարող դա ուղղակի լինել, որտեղ այս մարդը տիրապետում է ամեն ինչին։ Եվ վաղը մյուս օրը Հայաստանի ընդդիմադիր դաշտը ինչպես է դրանից օգտվելու այդ ինֆորմացիաներից, դա հայտնի է միայն Աննա Հակոբյանին, ընդդիմադիր դաշտի այդ ներկայացուցիչներին եւ Աստծուն։ Ես սա ուզում եմ ընդգծել։ Այսինքն իմ մոտ հարցեր են առաջանում այստեղ։ Իհարկե իմ մոտ մեծ հարց է առաջանում, թե ինչի համար մինչև հիմա Կտրիշ Ներսիսյանը, որը չի կատարել դատարանի որոշումը։ Ինք շաբթի օրը լրացավ, այսօր շաբաթօրն է։ Ես տեղյակ չեմ, որ բանի Մասյացոտնյա թեմի առաջնորդի իրավունքները պաշտոնապես վերականգնված լինեն։ Ինքը պարտավոր էր Մայրաթորի անունից չէ անընդհատ խոսում։ Ինչի Մայրաթորի անունից չասեց, որ մեղք գործեցինք, սադանայություն արեցինք, այժմ ճանաչում ենք անվավել նախկինում այդ բոլոր ապօրինի որոշումները։ Ես պիտի այստեղ նաև գամ մի բանի, որտեղ դրանից հետո մենք չենք հանդիպել այդ հայտարարությունը Կոստանդինապոլսո հայոց պատրիարքը, ամենապատիվ Տիար Սահակ arczepiskopos Մաշալյանը հայտարարություն է տարածել այն մասին եւ ոչ մենակ իր գրությունը կամ նամակը ընթերցեցինք, այլ նաեւ ինքը մասնավորապես հայտարարել էր այն մասին, որ Գերագույն հոգևոր խորհուրդը հեղինակազրկված է եւ այլևս ոչ մի բան որոշում չի կարող կայացնել հեղինակավոր, որը ազդում է սատանա կտրիչի բանի վրա, հա, հեղինակության վրա։ Այդ մարդը երբ է հեղինակություն ունեցել, որ հիմա ունենա։ Լավ, դրան չեմ անդրադառնում, բայց եթե պատրիարքը արդեն ասում է, որ այդ Գերագույն հոգևոր խորհուրդը թափվելիք է, այսինքն այս աղբամանի ապրանք է, նա այդ մարմինը ոչ մի բան չի իրանից ներկայացնում, որտեղ հեղինակավոր չէ, այլևս ինքը հեղինակազրկված սրիկաստոր մի մարմին է, որը խուժանություններով է զբաղվում։ Ապօրինի որոշումներ են կայացրել այսքան տարի։ Իհարկե ես Սահակ Մաշալյանի հետ համաձայն եմ, բայց ինքը ասում է, որ վերջի ժամանակների մասին է խոսում, ես դրա հետ համաձայն չեմ։ Դա միշտ էլ եղել է ապօրինի, եւ ես ապացուցել եմ իմ գրության մեջ ինչի համար է։ Ինձ համար չէ, այլ ընդհանրապես իրավական տեսանկյունից, ոչ թե դա իմ անձնական մոտեցումն է, կարծիքն է կամ իմ ուզածն է, որ ես գրել եմ, ոչ, սա իրավական գնահատական է, իրավական։ Այսինքն զուտ կանոնական գետնի վրա։ Այդ մարմինը եղել է առաջին օրվանից Կտրիչ Ներսիսյանի ոչ բարով կաթողիկոս կարգվելու, մինչ օրս ոչ հեղինակավոր։ Ապօրինի որոշումներ են կայացել, որովհետև ազգային եկեղեցական ժողովի կողմից երբեք այս մարմնի Գերագույն հոգևոր խորհրդի անդամները չեն ընտրվել, այլ նշանակվել են Կտրիչ Ներսիսյանի կողմից։ Մնացած լոլոները, ով ինչ հեքիաթ է պատմում, թող գնան կարդան կանոնները։
Այն կանոնագիրքը տող կարդան, որը գործել է Վազգեն առաջին կաթողիկոսի ժամանակով։ Եվ Գարեգին առաջին կաթողիկոսի ժամանակով։ Մինչև իր վաղճանը, որ մահացող կաթողիկոսի ձեռքով ինքը այդ նոր կանոնադրությունը ափալ-թափալ Հովնան Տերտերյանի միջոցով ստորագրել է տվել։ Այսօր պետք է ասեմ, որ սնարների մոտ էր Հովնանը, որը ծախեց, չէ, Հուդայի պես։ Հուդա Իսկարիովտացին ավելի լավ է չմտներ, ինչի պնդար որ ծախեցիր։ Ինչի մտար այս շարժման մեջ, քեզ ով էր խնդրել, այ աղբետ ջան, չմտնեիր։ Քեզ մեկը չի խնդրել, դու ինքդ մտար։ Բայց մտավ, կեղտոտեց, դուրս եկավ։ Իհարկե, հիմա որ ասեմ, պիտի ասեմ, բա ինչի նախկինում այդ բաները այդ շրջանում իր մասին չէի ասում։ Պայմանավորվել ենք, չէ, եւ որ մարդիկ միացել էին, ասեցի այլևս իրենց մեղքերը մենք ջնջում ենք, բայց քանի որ մարդը ծախեց, հիմա պիտի ասեմ, այո, զուգընկեր ունի, բա գոմիկ ես դու, կեղտ ես դու, Հովնան Տերտերյան, պոռնիկ ես դու սատանա ես, դու սրիկա ես, այդ դրա համար, որ դու սատանա ու սրիկա ես Հովնան Տերտերյան, դրա համար դու դավաճանեցիր, դե հիմա գնա կախվի Հուդայի պես, կախի քեզ, այս եմ ցանկանում քեզ մաղթել, որ դու կախվես, որտեվ եթե տղամարդ ես, գնա կախվի, Հուդան գոնե կախվեց, իսկ դու դա չունեցա քո մեջ, ծախեցիր, բայց չես կախվում, շարունակում ես քո գործը, չակերտավոր, առաջնորդ է, ինչ առաջնորդ, կեղտի առաջնորդ, այս է սիրելի ժողովուրդ, հիմա ինչ ասեմ ես, եթե այս մարդիկ, որոնք եկեղեցու բարենորոգում պիտի անեն, հա, Հովնան Տերտերյանը, որ ծախել է, հիմա Փաշինյանն պիտի ասի ընտանեկան հարց ունեմ, հա, բաժանում ա եղել, հիմա հասկանում եք ինչ է կատարում, այսինքն օդից կախված ենք մենք, իսկ այդ օդից կախվածը մեր անձնական հարցը չի մենակ այստեղ, որ մենք այդ բանի համար ենք հետևում, որ մեզ անձնապես դա հետաքրքրում է այդ հարցը, կտրիչի այնտեղ լինելը կամ չլինելը, ոչ, սա կախված է երկրի պետության, եկեղեցու, Երարջին հերթին անվտանգության հարցեր են այստեղ, այս սա է առաջնահերթը և առաջնայինը ինձ համար, ուրեմն Կտրիչ Ներսիսյանի փաստորեն բանը մնացել է եւ պատրիարք առաջարկել է սինոդի, միջև սինոդի մասին ես ասել էի, միջ այդ։ Պատրիարքը դեռ այդ առաջարկը չի բերել, ես ասել եմ, որ սինոդ պիտի կազմվի։ Բայց ես չեմ տեսել, որ Կտրիչ Ներսիսյանը արձագանքեր, ոչ պատրիարքի նամակին է արձագանքել, ոչ այդ հայտարարություններին է արձագանքել, այդ մեղադրանքներին, որ ասել է հեղինակավոր չէ, այլևս այս բանը, Գերագույն հոգևոր խորհուրդը։ Ոչ արձագանքել է այն բանին, այն փաստին, որ ասել է Գևորգ եպիսկոպոս Սարոյանի կարգայլությունությունը ապօրինի է եւ իրավունք չուներ դա անել, որևէ բանի չի արձագանքել այս մարդը, ինչի չի արձագանքել։ Որովհետեւ կրկնում եմ, ինքը երբեք իր տկածը, ինչպես ինքն է ասում, չի լիզում։ Ինքը չի անի, չի ուղի սխալները իր, երբեք։ Այդ մարդը ետնավորություն ունի, նա չի անելու, նա չի փոխվելու, նա չի ապաշխարելու։ Երբ որ Փաշինյանը խոսում է սիրով տոգորված պիտի, ինչ սիրով տոգորված պիտի մենք այդ գործ անենք, ինչ սերի մասին կարող է լինել խոսքը։ Այս մարդը սատանա է, սատանային սիրով տոգորված պիտի դուրս անես, ոչ։ Իհարկե ոչ։ Այսինքն, ինչպես ես նկատում եմ, ոչ մի բան առաջ չի գնում, ոչ մի բան։ Ես տեսա, որ այս մարդը այլևս չի խոսում այդ թեմայից։ Չի խոսում, ոչ մի տեղ հրապարակային ես այսքան օր հետևում եմ, սպասում եմ, որ պիտի անպայման ինքը Ամերիկայից պետք է գար, պետք է այս թեման շոշափեր, հա։ Հովնան Տերտերյանը դավաճանել է, ու դա է։ Այդ շարժման մեջ մտել է մարդ, որը ստորագրությունը դրել է, չէ՞, իր ստորագրությունը դրել է այս թղթերի վրա։ Այդ բարենորոգման ծրագրի տակ նա ստորագրել է, հետո գնացել է ծախել է այդ բարենորոգումը։ Եվ միակ հատ արձագանք չկա։ Երկրի վարչապետը չի ասում, այս ինչա։ Ես չգիտեմ, սիրելի ժողովուրդ, այս մարդիկ ոնց են մտածում, ինչին վրա են հույսը դրել, ինչն են սպասում։ Ես կարամ ասել, որ ոչ մի լավ բան ես չեմ ակնկալում։ Այդ թվում նաև Հայաստանի համար։ Ընդդիմությունը իր շանսը չի բաց թողելու, անելու է ամեն ինչ, ցանկացած քայլի գնալու են նրանք, ցանկացած քայլ իրենք պատրաստ են անել, հանուն իրենց իշխանությունը ձեռք բերելու։ Այսինքն իրենց համար ընդունելի են ցանկացած սցենարները, մենք լավ դա գիտենք։
այդ մարդիկ, որոնք հոկտեմբերի 27-ել են տեսել ու կերտել են նաև Ռուսաստանի Դաշնության հետ միասին են կերտել, իհարկե, հո առանց ռուսի չեն արել հոկտեմբերի 27, այդ որ մեկը պիտի լինի միամիտ, որ իմանա, որ մինչև հիմա մենք ուրեմն այս հոկտեմբերի 27-ը չեն կարողանում բացահայտել, ինչն է սրա պատճառը, հա, որ այդ մասին չեն կարող խոսել ազատ է, որ ես չէ, պետությունը խոսի բացահայտի եւ ասի էսա պատվիրատունը ասա, որտեվ մեջքինով է կանգնած, Ռուսաստանի Դաշնությունն է կանգնած, այսինքն քավորը այնտեղից է, այդ հոկտեմբերի 27-ի, նույնը մարտի 1-ի գործը, նույնը, քավորը այնտեղ է, որտեվ սա համաձայնեցված էր Մոսկվայի հետ, իրանք ամեն քայլ ինչ որ անում են, փռշտում են, զանգում են, ասում են փռշտացել են, կարելի է թե ոչ։ Թաշկինակ օգտագործենք թե չէ։ Այսինքն դրա համար չեն բացահայտվում, դրա համար մեղավորներ այդպես էլ չտեսանք, հա, փաստացի որոնք պատիժ կրեն։ Չենք տեսել։ Կապիկություն տեսել ենք դատարանները, գնացել եկել են այս մարտիկ մի քանի օր սանատորիա այպես Քոչարյանը գնաց, հանգստացավ դուրս եկավ։ Այս բոլորը տեսենք, բայց իրականությունը չենք տեսել, որ այս հանցագործությունները բացահայտվեն։ Մեզ համար պարզ է, ինձ համար եւ ցանկացած ինձ թվում է Հայաստանում ողջախոհ մարդու համար, ով որ ինքն տեսել է կամ լսել է կամ կարդացել է այս իրադարձությունների մասին, նրա համար ակնհայտ է, ով է պատվիրատուն, ով է կատարողը, ինչ են այս մարդիկ ուզեցել անեն եւ այն, ինչի համար են այդ բանը ձեռնարկել, այդ բոլորը պարզ է, բայց մենք դա գիտենք, այո, բայց ինչ օգուտ, եթե պետությունը դա չի վերցրել եւ այդ վերջնական արդարադատությունը տեղի չի ունեցել։ Ինչ դասեր կարող են պատմությունից այս քաղել ապագայում չեն կարող քաղել, որտեվ գնահատական չկա, իրավական չկա։ Շիստյորկան նստած են բանտում ումա պետք։ Հասկանում եք։ Նույնը հիմա Կտրիչ Ներսիսյանի վրա այդքան գործ կա, այդքան բան կա։ Այս մարդը հանցագործ է։ Ես կրկնում եմ, ես գրել եմ մեծ ցուցակ իր հանցանքների։ Մեկ հատ արձագանք չկա։ Այսինքն իրենք կարդում են, գիտեք ինչքան դիտումներ ա եղել։ 100 հազարավոր դիտումներ ա եղել այդ իմ գրությունը։ Եվ մեկը չի բան արել, Էջմիածնի չի արձագանքել դրան։ Ինչի։ Արձագանքը շատ պարզ պիտի լիներ։ Եթե ես գրել եմ այնտեղ ինչ որ իրականությանը չի համապատասխանում, նրանք կարային գնային դատարան դիմեին։ Բայց ինչի չեն դիմել դատարան։ Որտեվ իրենք շատ լավ գիտեն, որ իրենք այդ բոլոր գործերի մեջ են։ Հիմա ես այսքանի մասին ունեմ տեղեկություն։ Միթե երկրի իրավապահ համակարգ այս ամենը չի տիրապետում այս ինֆորմացիաների, կամ դա դժվար է ստուգել, որ դա ճիշտ է թե ոչ։ Դժվար է այդ սա հարցերը քննել, 1000 անգամ ասել եմ քննեք ամբողջը, վերից վար, ստուգեք։ Այս մարդը օտարել է սրբություններ, գանձեր, գողացել է։ Խարդախություններ, հաշվապահության մեջ, բանկային հաշիվներ, ամեն ինչը դուք կարող եք այդ մարդը ինչ յուրացումներ է արել, ինչ գրպանել է փողը, մեծ հարստություններից փողը առել է միլիոնավոր, հարյուրավոր միլիոնավոր դոլարներ է առել։ Դուք հասկանում եք ինչ թվերի հետ բան ունենք, գործ ունենք, եւ բոլորը գրպանում է հայտնվել մի քանի հոգու։ Միթե ձեզ չի հետաքրքրում, ինչ որ ուրիշ բաներով եք ուզում զբաղվել։ Լավ է որ զբաղվում եք, բայց այս հարցը պիտի վերջանա, լմայանա թե ոչ։ Թե պիտի օդից կախված լինենք։ Այդ նույն հարցը Գևորգ եպիսկոպոս Սարոյանի իրավունքների վերականգնման հարցը ինչ եղավ։ 4 օր անցավ, ինչու չի լինում ոչ մի բան։ Այսինքն Կտրիչ Ներսիսյան շարունակում է իր քաղաքականությունը։ Ինքը չի ընդունի իր սխալը, երբեք, կրկնում եմ, չի ընդունի։ Ես դրա տակ կրկնում եմ, ստորագրում եմ այս մարդուն, որտեղ գիտեմ, ես չեմ ասում պայծառատես եմ, թեև շատ բան եմ տեսնում, բայց չեմ ուզում դա խոսել սրա մասին։ Ես ուզում եմ խոսել ուրիշ բաների մասին։ Ես ուզում եմ խոսել ինչ որ իրականության մեջ ամեն մեկը կարող է նկատել։ Ցանկացած մեկը, որ Հայաստանյաց Արաքելական Սուրբ եկեղեցին այս մարդը արևանգել է, 26 տարի ինչ է արել այս եկեղեցու հետ։ Բացի որ օտարել է սրբություններ, գողություններ է արել, դրա հաշվին մեծահարուստներին այդ հանգամանքի տակ, հա, այդ վեհարի տակ առել է մեծագույն, ուրեմն այդ մեծահարուստներից մեծ գումարներ է վերցրել եւ բիզնեսներ է կայացրել ամեն տեսակի։ Խնդրեմ, այս բոլորը դուք ստուգել եք, սա օրինական է, սա հարկերը վճարված է, ամեն ինչը
ոնց որ պետք է այդ փողերը որ դուց իրեն։ Ոնց է բացատրել։ Այդ բիզնեսները ոնց որ դուց իրեն այդ բիզնեսները որտեղից են ստացել։ Այդ փողը, որ այդ բիզնես է դրել։ Ես ուզում եմ ուղղակի իմանալ, հասկանալ, այս մարդը ֆանտոմաս է, ինչ է, հանրապետության մեջ միակ մարդն է, որը որ ինչ ուզես կարա անի, ու ոչ մեկ իրավունք չունի հարցնի իրեն, թե ինչ ես դու անում, կամ ձեռից բռնի։ Հենց է ստացվում, մի տարի անցավ, պարոն Փաշինյան, մի տարի անցավ, նորից այս մարդը այնտեղ նստած է, ֆանտոմասի պես գործում է։ Շարունակում է իր չարագործությունները անել։ Հիմա օրինակ այդ քահանաներին, 3 հոգիներին, պարոն Փաշինյան, զոհասեղանին դրեցիք իրենց։ Ինչ եղավ այս քահանաների իրավունքները։ Վերջապես այս հարցը երբ պիտի հանգուցալուծվի։ Ինչքան պիտի մենք համբերենք, ինչքան, մինչև երբ։ Արդեն 3 ամիս մնաց ընտրությունն։ Մենք չգիտենք ընտրության ելքը ինչ է, որովհետև ընտրության ելքի համար ես անհանգիստ եմ։ Ամուսնալուծության հենց բերումով։ Հենց դրա համար ես շատ հարցեր եմ այստեղից ինձ համար ամենայն դեպս այդ հարցերը շատ հստակ են։ Չեմ ուզում առայժմ հանրայնացնեմ այն հարցերը, որ երկար ցուցակ կա այդ հարցերի, որ կարամ ասեմ, եթեները, այս հարցերից ինչ կարող է լինի, ինչ կարող է ստացվի այս ամեն ինչից։ Կարող եմ, շատ բան կարող եմ ենթադրել, բայց ամենամեծ բանը, ամենամեծ ողբերգությունը, որ 3 ամիս մնաց, իմանալով, որ ինչ է կատարվում, եւ աչքի առաջ են, իրանք են տեսել Գյումրիում այդ խայտարակությունը, բայց չեք վախենում, որ նույն կրկնությունը լինի, բայց այս անգամ արդեն ազգային խորհրդարանում, ուզում եմ դա հասկանալ։ Ինչի համար Տաշիրի Սամոն պանկալանք տվեցիք, ինչի համար նա բանտից դուրս եկավ, ինչի համար մնացածին բանտերում չեն այս մարդիկ, ինչի համար տանկալանքը Մկրտիչ Պրոշյանը ստացավ, ինչի համար Միքայել Աջապահյանը տանկալանք ստացավ, այսինքն ջրում է գործերը, այդ գործը գնում է դատարան, վերջում դատարանը իբր թե որոշումներ է կայացնում, այդ վերջում այդ որոշումները ուր մնացին այս մարդիկ, տեսնում եմ արդեն տների մեջ են, ատամնաբուժի մոտ են գնում, մյուսը գնում է գերեզմանատուն, չգիտեմ, թաղման մասնակցի, sense այդ սա բանտարկյալներն են գնում Հայաստանում, ուզում եմ իմանալ, բայց դրանց հարազատներն են մահանում, իրանք ընկերներ ունեն, իրանք բարեկամներ, հարևաններ ունեն, ով որ նստած է, հա, ուզում եմ հարցնել էլի այստեղից։ Այդ սաղին դուք թույլ եք տալիս, երբ որ իրանց մոտ մեկը մահանում է, որ դրանք բանտից դուրս գնան այս հարցերով։ Ոստիկանը կողքին։ Թույլ եք տալիս, թե ոչ, իհարկե ոչ։ Իհարկե ոչ, որտեղ օրենքը դա չի նախատեսում։ Բայց ինչի համար Միքայել Աջապահյանի համար այդ բանը արվում է։ Չեմ հասկանում։ Ես չեմ հասկանում դա։ Ես մի բան կարամ ասեմ։ Օրենքը բոլորի համար պետք է լինի նույնը։ Եթե դու երկրի ղեկավար ես, եթե դու հասարակ քաղաքացի ես, եթե դու կաթողիկոս ես, այդ անտակ ես, եթե դու նախարար ես, չգիտեմ, եթե դու հավաքարար ես ինչ-որ մի հաստատության մեջ, կամ դու գործազուրկ ես, բոլոր պարագաներում օրենքը բոլորի համար նույնն է գործելու։ Չի կարող գործազուրկի համար կամ հավաքարարի համար օրենքը ամբողջ խստությամբ, ամբողջ զորությամբ գործի, իսկ եթե դու կաթողիկոսի բանի տակ ես, վեհարի տակ ես, ուրեմն այդ օրենքը քեզ համար գոյություն չունի, այդ օրենքը արդեն քեզ մասին չէ։ Սա ինչ է։ Սա կապիկություն է, սա ավելի ուրիշ գեշ բաներ չեմ ուզում ասել այստեղից։ Բայց ասում եմ, որ այս երկրի վիճակը, ես տեսնում եմ, որ ահավոր է, ահավոր, որովհետև այս երկրի վիճակը 3 ամիս հետո դուք եք աչքերով ձեր տենալու, թե ինչ է լինելու։ Եթե թույլ տաք, այս ռևանշիստները գան իշխանությանը։ Գիտեք ինչ դաժան է լինելու, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ ստեղից սաղից զգուշացնել։ Շատերին է բանտը սпасելու, որ ձեզ գցելու են բանտը, բայց իրանք չեն ձեզ այդպես Փաշինյանի պես տանելու, ոնց որ ինքը հանցագործներին տարավ, բամբակների վրա դրեց, հետո դուրս եկան։ Չէ, ձեզ տանելու են նախ քաղմասներում, արդեն քաղմասից է սկսվելու ձեր տառապանքը, այնտեղ ձեզ ծեծելու են։ Հետո գցելու են առանց ոչ մի դատ ու դադաստանի շինց ու գործով բանտի դուռն են գցելու։ Սպանելու են ուղակի մարդկանց ոչնչացնելու են, այն որ արդեն թիրախավոր են, որ գիտեն դրանց գլուխը պիտի ուտեն, գլուխը կուտեն։ Էս է լինելու, այսինքն բացահայտ թերոր է լինելու Հայաստանում։ Ես ձեզ բարձ եմ ասում, եթե դուք թույլ տաք ռևանշիստական ուժերը, ցանկացած մեկը է, թող չխափնվեն, հիմա դոգին են խաղացնում, չխափնվեք դուք։
Դոգը մնացածը սաղ Ռուսաստանի շներն են, հազար ներողություն, շներին շատ եմ սիրում։ Ռուսաստանի Դաշնության ծառայության հատուկ ծառայությունների ծառաներն են եւ իշխանությունների համար իհարկե նրանք պիտի անեն այն, ինչ որ նրանց պիտի թելադրեն։ Ռուսաստանի Դաշնության շահերի սպասարկումներն են, բոլորը, Լևոնը չի սպասարկում, Կապիրկոյի հետ ինչ է խոսում։ Այդ որ հանդիպում է Լևոն Տեր-Պետրոսյանը, բարբերաբար Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ, հա, Կապիրկոյի հետ, ինչ է խոսում։ Ես ուզում եմ հարցեր ուղղել, էլի Հայ ազգային կոնգրեսի այդ սատանաներին, որոնք այսօր մեծ փրթում են։ Մոռացել են նախկինում իրենց ունեցած արտահայտությունները, հենց Կտրիչ Ներսիսյանի հասցեին։ Այդ բոլորը նրանք արդեն իրենց էշի տեղ են դրել, մոռացել են այս բոլորը։ Բայց ուզում եմ հարցնեմ, էլի։ Այդ Կապիրկոյի հետ ինչ գործ ունի։ Պաշտոնաթող 100 տարեկան բիձուկը։ Ինչ գործ ունի։ Որովհետև այդ բոլոր մարդիկ գնում են Ռուսաստանի Դաշնության թելադրանքով, անում են սև գործը Հայաստանի համար։ Հայաստանն են ուզում քանդել, այս դա է։ Հայաստանն են ուզում քանդել։ Դրա համար եմ ասում, ով ուզում է լինի, որ կաշվիտակ այսօր մեկը ներկայանա ձեզ, եթե նրանք ձեզ ասում են, որ ներկայիս իշխանությունը պիտի հալածենք, պիտի ոչնչացնենք, պիտի պատժենք, այսինքն մեղադրանքները հնչում են մենակ այս իշխանության հասցեն, բայց իրանք ոսկի սարեր են խոսք տալի ձեզ, խաղալիքներ են խոսք տալի, ոնց որ են Պետրոսի մոտ մեկը նստել են դթում գլուխը, հարց են տալիս, Թևանյաններ, չէ՞ կարծեմ, ասում է պիտի կառուցենք, ասում է ինչքան է գինը, արժեք, Չինաստան ասում է պետք է կառուցի, երկաթ չգիտեմ, գինը չգիտի, արժեքը չգիտի, բայց համոզված է որ պիտի կառուցվի։ Այսինքն դուք հասկանում եք մարդիկ, ասում է մետրոն պիտի կառուցենք, ասում է քանի կանգառա էսը, ինչ հաշվարկներ են, չգիտեն ոչ մի բան։ Օդի խոսակցություն։ Այդ հեքիաթները գրել են իրենց բաների մեջ, հա, այդ ծրագրերի մեջ, սուտ, որը որ ուղղակի թղթի վրա պիտի գրված մնա այսպես է։ Իրականության մեջ նրանք ինչ են ուզում։ Ռևանշը Հայաստանը նվիրեն Ռուսաստանին, իրանք օգտվեն։ Իրանք աթոռների վրա լինեն այստեղ, ռուսին ենթակա իրենց հրամանին տակ, թալանանեն, եղեք են ժողովրդին, տերորի են ենթարկելու, շատ դաժան է, կրկնում եմ, շատ դաժան է լինելու։ Սերժիկի, Ռոբիկի այն ժամանակահատվածը, այն ողբերգական տարիները, հա, ձեզ թվալու է, որ դա հրաշալի տարիներ էր։ Այն բանն էլ է ձեզ թվալու, Լևոնի բանը ժամանակը, որ ցուրտ ու մութեր, էլի հեքիաթային տարիներ են ձեզ թվալու։ Այն համեմատությամբ, թե դրանց եթե Աստված ոչ անի, մեկը դրանցից գա իշխանության, ինչ է բերելու ժողովրդի գլխին Հայաստանում։ Այդ ձեզ պարզ եմ ասում ես։ Կարող է այս մարդիկ իմ աչքը հանել են, կամ անձնապես ասենք այն ֆիլմի մեջ ասում է такой личный неприязнь, имею что даже кушать не могу։ Ոչ, այդ բանը չի, սիրելի ժողովուրդ։ Ես ասում եմ մի բան, ընդամենը։ Վտանգը իրենցից է գալիս, իրանք սպասարկում են օտարի շահը, իրանք Հայաստանի համար պատրաստում են գերեզման, նրանք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան պետականության եւ անկախության գերեզմանափորերն են։ Այ ովքեր են այս սահակները, տարբեր մորթիների տակ, տարբեր դրոշակների տակ, տարբեր կուսակցությունների տակ։ Այս սրանք են։ Եվ քանի որ դրանց բոլորին միախմբել է, ձուլել է, ոնց որ ասած բերել է, այս դաշտի մեջ դրել է մեկ անձ, որը անունը Կտրիչ Ներսիսյանն է, եւ իր անձնական շահից է դա բխում, որ դրանցից մեկը լինի իշխանություն, որ իրանից նրա անձնական շահից է բխում Կտրիչ Ներսիսյանի, որ այս տահակներից մեկը գա իշխանության, որ իրենք դրանով իրանից վազն կգան բոլորը, հա, ինքը իր համար էլի խուլիգանություններ կանի, կապրի ու անպատիժ կմնա։ Այսքանը սիրելի ժողովուրդ, ուզում եմ որ դուք մտածեք, կսպասեմ ձեր գրառումներին, ձեր հարցերին, ձեր լայքերին, դրան բոլոր անվճար եմ, բացասեք տեսանյութը։ Իմ մտահոգություններն են, ես տեսնում եմ պայթունավտանգ մի իրավիճակ, այդ դրա նախաշեմին են կանգնած, ես տեսնում եմ, որ Հայաստանի մեջ շատ դեռ զարգացումներ են սպասվում, չհաշված, որ տարածաշրջանում մենք արդեն տեսնում ենք ռմբակոծությունները, Իրանի, Իսրայելի, ամերիկյան այս խնդիրը, եւ այստեղ էլ ամերիկան վաղը մյուս օրը կասի ես զբաղված էի, ռուսը կվերցնի ամեն ինչը կանի, Հայաստանում իր գործերը կդասավորի,
ամերիկանները հետո կասի, բայ ես զբաղված ես գլուխս քարներ ես Իրանի հետ կապված հարցերով Իսրայելի։ Հասկանում եք։ Եվ ռուսը այդ պահը չի բաց թողելու, այդ պահը օգտագործելու է իր նպաստին։ Այս էլ դες պիտի ասեմ, որ շատ վտանգավոր զարգացումներ են ընդհանրապես մերձավոր արևելքում եւ ես կարծում եմ, որ դա հենց աշխարհի վաղճանին նմանեցնող ամենայն դեպս այդ բոլոր ես այսօր այդ եթերից դրա մասին չեմ ուզում խոսել, որտեղ բավական երկար ենք արդեն խոսում, դա երկար թեման է, բոլոր դեպքերում կուզեմ ասել, որ շատ վտանգավոր է եւ սթափություն եմ ուղակի պահանջում ցեսանից սիրելի ժողովուրդ։ Հակառակ պարագայում կհայտնվեք մի ահավոր վիճակի մեջ։ Կզարթնեք ու կտեսնաք, որ փոխվել է ամեն բան շուրջը։ Այ ամսի 8-ին, հունիսին, կամ 9-ին, չգիտեմ։ Կտեսնաք, որ արդեն թերորը սկսվել է։ Եթե ժամանակը հիմա չօգտագործեք ճիշտ, չկանխեք եւ ասում եմ, եթե կտրիշ Ներսիսյանին հիմա, ոչ թե հետո, ոչ թե գցենք հետոյի, ոչ, հիմա, եթե կտրիշ Ներսիսյանին հիմա չձերբակալեն, չարմատախիլ չանեն, ես այստեղից հայտարարում եմ, հիշեք այդ եթերը։ Ամսի 7-ին, 8-ին դուք անակնկալի պիտի գաք։ Գյումրի 2-ը ձեր աչքի առաջ ունեցեք։ Այսքանը։ Աչքն արարչական, բազուկը սփռչական, սուրբ խաչատերունական լինի ձեզ սպաբան այսում հետև մինչև հավիտյան ամեն։ Եվ հետո կասեք Տեր Սահակ, բերան է թե ավետարան։ Բայց ինձ դրանից ոչ տակ կլինի, ոչ սառը։ Ինձ ընդհանրապես դա չի հետաքրքրում դրանից հետո։ Եթե հիմա այդ հարցը չլուծվեց, հետո առիթ չի լինի։ Որտեղ ինքը ամեն ինչ անելու է, ինքը տրթելու է այդ մարդկանց, սպանությանը կտրթի, ամեն բանի կտրթի։ Եվ ինչու՞ չէ, ես այստեղից ընդամենը մեկ բան պիտի ասեմ։ Ինչի Աննա Հակոբյանը հենց հիմա բան է անում։ Գուցե ինքը իրեն ուզում է ապահովագրել երեխաներով։ Գուցե ինչ որ վախեր ունի։ Գուցե ինչ որ իրեն սպառնալիքներ են հնչել անձնական իրեն։ Փոխանցել են այդ բանի մասին, որ ինքը այսպես որոշում է կայացել։ Որտեղ այդ որոշումը կարող է կայացնել ամսի 8-ին, 9-ին, հունիսի։ Եթե այդպես էր, հետո կարող է որոշումը կայացնել։ Այդքան տարի ապրել այդ 2-3 ամիսը զորներ ապրել։